kalbimizi sevdi Hakan Padişah. Ver Padişah'ın Marcel unic gramatic parco credit pura pura paro bachape Marcel unic gramatic chat harte unic merda sa sa ne pitkayan neren artinu edo vor zincom shen gnut popore artin vor zincom tera profesor edo vor poshorasav miatsav Եստեղ չէ։ Հիմա տվել է պաշտպանության նախարարության բազայում է։ Ինչ է կուզում ամենից։ Ճոս դպրոցը փոքր է մեր երկու դպրոցը։ Չէ, չէ, դպրոցը դպրոցը նոր պետք է սարքի։ Նորմալ շենք է, չէ։ Դպրոցը նոր պետք է սարքի։ Այս շենքը ինչ է կուզում ամենից։ Կորպուսը է, պարոն Վարչա։ Դե կորպուսը նկատի ունեմ, հա բայց այս շենքը ինչ։ Չէ, շենքի համար չեմ ասում, պարզապես ասում եմ վիճակներ բնային հետված հետո նկատեք։ Այս դպրոցը եղել է։ Չէ, սա պիտի շենքը որպես ամխիթար մնացել է տարիներին ասում հայկական։ Բայց հիմա հարցը ո՞րն է, որ հարցնելն է դպրոցը, քանի որ երկրորդ թեստով է։ Ուզում եմ որ մի հեշտով դառնալ երեխաները շուտ գնան, էլի ժամանակ ծածկեր չի։ Ժորդ, այդ հարցը դպրոցի հարցը գլուց են կուղակի նոր հորոմներ են։ Մենք շատ շնորհակալ ենք։ Բայց դա ժամանակ է տանել, էլի դա այնպես բաց որ արաբսը լուծվող հարց չի։ Շատ շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։ Բանի համար է, ես մեր շտաբուցա կայան, էլի որ միացրեցին Գյումրի քաղաքը։ Ասենք չգիտեմ, կհասնեն թե չէ։ Հələ մի լավ է եղած։ Դուք շտաբուցա կայանի ինչ կա։ Դե ըստեղ Ախունյանի բնակիչ եմ, ասենք ովշի միացրել։ Չէ, ձեր խնդիրը այն է, որ Աստված չանի, Աստված չանի։ Կարիք ունենակ շտապողություն զանգեք ժամանակին գա, ճիշտ է։ Հա, մենք այդ հարցն ենք լուծում։ Ձեզ մարիչ տարբերություն շտապողության կայանի դիրեկտորը ո՞րն է։ Ձեզ պետք է որ շտապողություն զանգեցիք, իր ժամանակին գա, տնից տեղից հեռու, թող դրա կարիքը չունենա։ Սրական է, եթե